Հիստոս ծնավ և հայտնեցավ, ձեզ և մեզ մեծ ավետիս, օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Սիրելի հավատացյալ գույրեր և եղբայրներ, այսպիսի խոսքերով ենք մենք ամեն օր այս հետ ծննդյան շրջանում մոտ 8 օրեր իրար դիմում, իրար ողջունում, և այսօր հերթական օրն է, երբ մենք դիմելով մեր ժողովրդին ասում ենք Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Իհարկե, մեր այս օրերին դժվար է այս բարերը ուրախությամբ, ցնծությամբ արտահայտել, որովհետև բոլորիս սրտերում ծանրացած են այն անցյալի մեր ծանր օրերը, որ մենք ապրեցինք միասին, սակայն ամենից վեր է Քրիստոսի ծնունդը։ Եվ մենք իհարկե ուրախություն ունենք, որ կարողացանք միասնաբար Քրիստոսի ծննդյան տոնը կատարել, և այսօր արդեն հասնում ենք 8 օրերին, որ կոչում է նաև Աստված որդու Քրիստոսի ընծայման օր։ 8 օր հետո Քրիստոսին տանում են տաճար ընծայելու և անվանակոչելու։ Տարան Քրիստոսին տաճար, անվանեցին Հիսուս, տարան նրա ծնողները, ինչպես պահանջում էր ժամանակի օրենքը, կարգը, և իրենք պատկանալով ժողովրդին հրեա, իրենք կատարում էին իրենց ժողովրդի սովորությունները, ավանդությունները և իրենց սուրբ գրային բոլոր կարգադրությունները։ Եվ ժամանակն է, որ մենք կարողանանք հասկանալ, որ մենք որպես քրիստոնյաններ, մենք էլ ունենք մեր քրիստոնյական ճշմարիտ ավանդությունները, սովորությունները, և սա այսօր մենք տոնելով Սուրբ ծննդյան տոները, մենք գտնվում ենք կարևորագույն շրջանի մեջ, մեր փրկության շրջանի մեջ, որովհետև Քրիստոսի ծննդով սկսվեց մարդկային փրկագործությունը, մարդու փրկության ճանապարհը։ Եվ երբ մենք միասնաբար կարողանում ենք տոնակատարել Քրիստոսի ծննդյան տոնը, մեր հոգևոր ուրախությունը ապրել և ծննդյան տոնով ուրախանալ ի սրտե որպես քրիստոնյաններ, որ ահա փրկիչն է ծնվել և ահա այդ փրկիչն է, որ մեզ պիտի փրկի և մեզ պիտի հույս տա, մեզ պիտի ուրախացնի, ուրեմն մենք պիտի այդ տոնը կարողանանք ճշմարտապես տոնել։ Իսկ ճշմարտապես տոնելու համար կարևոր չէ մեր ճոխսեղաններ կամ ուրախ բարձր տրամադրություն, այլ պետք է աղոթքներ, ինչպես աղոթեցին հովիվները, ինչպես ծնկաչոք մոտեցան նրան մոգերը, իրենց նվերները բերելով Հիսուսին, մենք էլ այս 8 օրերի ընթացքում պետք է աշխատենք մեր հոգևոր արժանիքները մոտեցնել, մեր հոգևոր նվերները բերել Քրիստոսին, որպեսզի այն օրհնությունը, որ ստացան և հովիվները և մոգերը, մասամբ այսօր նաև մենք ստանանք։ Մեր այս դժվարին օրերին մեզ այսօր շատ անհրաժեշտ է այդ օրհնությունը։ Մեր ժողովրդին ամբողջությամբ պետք է հույս, հավատ վաղվա օրվա հանդեպ։ Մենք որպես հոգևորականներ շատերս թողել ենք մեր եկեղեցինները, մեր ծառայության վայրերը, որովհետև ցավոք այդպես ստացվեց, սակայն շարունակում ենք մեր հոգևոր սպասավորությունը Արցախի տարբեր եկեղեցիներում և փորձում ենք մեր հոգևոր ծառայությունը բերել մեր ժողովրդին, ովքեր հավաքվել են կարծես մի տեղ, և փորձում են այդ մի տեղից իրենց աղոթքը և շատ դեպքերում նաև իրենց բողոքը բարձրացնել առաստված, որ ինչու այսպես եղավ, բայց երբ որ թերթում ենք Սուրբ Գիրքը, տեսնում ենք, որ շատ դեպքերում ժողովրդի
մեղքի պատճառով Աստված նաև պատժում է։ Ես չեմ ուզում ասել, որ այսօր Աստված մեզ խիստ պատժել է, որովհետև երբ որ Աստվածաշնչի մեջ կարդում ենք ժողովրդների պատմությունը, մասնավորապես հրեա ժողովրդի և հրեա ցեղերի պատմությունները, տեսնում ենք, թե ինչպիսի ժողովրդներ են իրենց առջև կործանվել, ջնջվել աշխարհի երեսից, և նրանց հետ համեմատվելով տեսնում ենք, որ այսօր Աստված մեր կողքին է, և օրհնելով պիտի օրհնի մեզ։ Սակայն պիտի գիտակցենք, որ նաև մենք էլ մեր բաժին սխալներ ունենք, մեղքեր ունենք, մենք էլ հեռացել էինք Աստծուց, մենք էլ հպարտացել էինք, մենք էլ ճիշտ չգտնվեցինք, արդար չգտնվեցինք Աստծո նկատմամբ, և այսօր կարծում եմ իրավունք չունենք բողոքելու, այլ ընդհակառակը պիտի խոնարհ սրտով շարունակենք մեր կյանքը, փառք տալով Աստծուն, որ պիտի շարունակենք մեր կյանքը այս հողի վրա, մեր հողի վրա։ Եվ այսօր այս Սուրբ ծննդյան տոներին Աստված կրկին գալիս է ասելու, որ դու առաջի քրիստոնյա ժողովուրդն ես, իրավունք ունես այստեղ ապրելու, իրավունք ունես համառորեն պահելու քո կրոնը, և պիտի պահես, որպեսզի այդ համառության պատճառով օրհնեմ քեզ։ Եվ վստահ եմ, որ սնարի մեջ նորածին Հիսուսը, այսօր տեսնելով մեր խոնարհումը, մեր փառաբանությունը, պիտի օրհնելով օրհնի մեր ժողովրդին։ Այսօր մենք որպես հոգևորականներ փորձում ենք նաև պահել մեր սրբավայրերը, և խնդրելով խաղապահներին, և նաև համառորեն ջանք ու երանդ չենք խնայում, որպեսզի կարողանանք պահել մեր դադիվանքը, նաև փորձում ենք մոտենալ Շուշի եկեղեցիներին, սակայն իհարկե խոչընդոտներ կան այդ ճանապարհին, բայց կարծում եմ, որ օրեցօր պիտի բարելավի մեր հարաբերությունները ռուս խաղապահների հետ ավելի ու ավելի լավ, որպեսզի կարողանանք օր առաջ գնալ մեր սրբավայրերը, և որպեսզի մեր սրբավայրերը վերագտնեն իրենց տերերին, որպես լիարժեք տերը մեր Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու, Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու, Հադրութի եկեղեցիների, բազմաթիվ եկեղեցիների, Քարվաճարի շրջանի եկեղեցիների, Շուշիի շրջանի եկեղեցիների, և որպես Տեր այդ ամենի, մենք կարծում ենք, որ Աստծո օրհնությամբ պիտի նորից վերադառնանք։ Վերադառնանք, և այնտեղ նորից ու նորից պիտի հնչի մեր աղոթքը։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, գիտենք, որ բոլորիդ հոգիները այսօր ծանրացած են, դժվար պայմաններում եք, բայց որպես հայառակելական եկեղեցու հետևորդներ պետք է գիտակցեք, որ հույսը երբեք չպիտի կորցնենք։ Մենք հավատքով, հույսով ապրող ժողովուրդ ենք, և պետք է այդ հույսը ամեն վարկյան մեծանա մեր մեջ։ Ամեն րոպե պետք է ավելանա այդ հույսը, և ամեն րոպե պիտի լավատեսությամբ լցվեք, որպեսզի վաղվա օրը ավելի հանգիստ ապրեք, ավելի խաղաղ ապրեք, և ավելի հեշտությամբ հաղթահարեք դժվարությունները։ Ամբողջ ազգային մեր այս փորձությունը բոլորինս է, և ամեն մի երիտասարդ զավակի կորուստը բոլորիս կորուստն է, բայց Հիսուս այսօր իր ծննդյան օրերին մեզ պիտի հուսադրի, և նորից ու նորից
իր ծննդյան հիշեցնի նաև հարության հույսը, որ կա համընդհանուր հարություն, որ կա հավիտենական կյանք, եւ որ ոչ մեկ հենց այնպես չի հեռանում այս աշխարից առանց Աստուծո իմացության։ Ուստի ես մաղթում եմ, որ մեր ժողովուրդը այս Սուրբ ծննդյան օրհնության տակ լինի, անվանակոչության տոնը կարողանա տոնել իսարտե եւ կարողանա ընդունել որպես իր անուն, որովհետեւ Հիսուսի հետևորդներ ենք, Քրիստոսի հետևորդներ ենք եւ Աստուծո անունը միշտ մեր շուրթերին է, Քրիստոսի անունը ընդմիշտ մեր շուրթերին է եւ այդ անունը տալով մենք ամեն օր փաստում ենք, հաստատում ենք, որ քրիստոնյա ենք։ Բայց պետք է նաև գիտակցենք, որ միայն անուն տալով չէ, որ մենք պետք է լինենք քրիստոնյա, կամ Աստծո առաջ կհամարվենք քրիստոնյա։ Քրիստոնյա պետք է կարողանանք լինել մեր գործերով, քրիստոնյա պետք է կարողանանք լինել մեր քայլերով, մեր վերաբերմունքով, մեր խոսքերով, մեր պահվածքով, եւ եթե այս ամենի մեջ չկա քրիստոնեություն, Քրիստոսի պես վերաբերմունք, ապա կարծում եմ, որ իրավունք էլ չպիտի ունենանք ասելու, որ մենք քրիստոնյա ենք։ Միայն անունը չէ որոշողը մեր էության, այլ մեր պահվածքը, մեր վերաբերմունքը։ Ուստի կարծում եմ, որ այս ծանր պահին ժամանակն է, որ մենք ցույց տանք մեր վերաբերմունքը մեր հարազատի հանդեպ, մեր դիմացինի հանդեպ, մեր ընկերոջ հանդեպ, մեր ընկերների, մեր դիմացինի հանդեպ, եւ ըստ այդմ ժամանակն է, որ մենք ապացուցենք, որ մենք քրիստոնյա ենք։ Այս օրերին, այս դժվար ծանր օրերին ապացուցելու նաեւ կարիք կա, անհրաժեշտությունը կա, եւ նաեւ պետք է ամեն մեկս մեր տեղում կարողանանք դա փաստել։ Եվ եթե կարողացանք մենք ճշմարտորեն հաստատել, որ մենք քրիստոնյա ենք, ապա նույն պահին Աստուծո օրհնությունը առատորեն պիտի իջնի մեր վրա։ Դրանով մենք կդառնանք միասնական, դրանով մենք կդառնանք եղբայրասեր, եւ այդ եղբայրասիրության մեջ կծնվի նոր Հիսուսը, որը պիտի օրհնելով օրհնի մեզ։ Ուստի շնորհավորում եմ բոլորիս անվանակոչության տոնի առիթով, որ մենք պիտի միասնաբար տոնակատարենք, եւ մաղթում, որ Քրիստոսի, Հիսուս Քրիստոսի օրհնությունը լինի մեր ժողովրդի վրա։ Ապրենք հույսով, խաղաղության մեջ եւ Հիսուսի պես կարողանանք սիրել մեկս մյուսին։ Աստված թող օրհնի բոլորիդ եւ լինի բոլորիս հետ։ Amen. Yes, yes, yes.